խաղողիչ նաև քանի որ առասարակ վերջի 15 ժամ բարների մեջ քաղաքաշինական միջավայրը աճած իսկ հրապարակը գիտենք որ հասկային խորհրդանշերից մեկն է նախկինում մի փոքր հանրադառնալ դեր կարևորությանը Ալեքսանդր Համանյանը ոչ միայն վերածնեց 7 տարբերությունից հետո մոռացված մեր արդեն ճարտարապետությունը նա ստեղծեց նոր դասականության միջոցով հայկական դասականություն, որ աշխարհը գործիք ունի։ Եվ բացել մի բարդ քննի դուց այդ ընդհանուր երեք հարկով կարողացավ մոնումենտալություն ստեղծել։ Եվ դա հարգելի փոխարեն, դա գնահատելի փոխարեն այսօր այդ ամենը մենք նշմացել ենք քաղաքից բացառել, ես մենք օրեցօր նոր կառույցներ, նոր երկար պետությունները բարձրանում այդ կառույցների ֆոնային հարվածում եւ այդ ամենը ծվել է հրաապարակ իրական ապել խրել են այդ մոնումենտալությունը դոմինանտ ակցենտը տեղափոխել են դրի ուրիշ դաշ այդ ամբողջ ընդհանուր նյութապաշտական եւ բարի կոմերցիոն շահ հետապնդող եղանակությունը եւ այդ ֆոնի ներքո իշխանում են նոր սերունդները աստորեն առանց ներվատների վրա նույնիսկ արդեն անհրադարնալ ծառայել դրանից մեկը օրինակ վերջերս տեղադրող Արամ Անկյանի արձանի հացը հրապարակի մետրոպայարանի վերնան մասում այդ բառը ինքնին նույնպես անհրադարնալ արժեք է նա ժամանակին ԽՍՀՄ մրցանակի արժանացավ օրինակ վեց մեկը Հայաստանի մեծ ճարտարապետից Նիկոլայ Թորոսյանը եւ աստորեն զարմանալի որ վերտիկալ սովորական այսինքն օթողանման եւ բառնացով արտադրում որ հանից կարող են տեղափոխել ասենք մի քիչ այլ հատվածում աստիճաններից դուրս ընկած մի տեղ կամ ասենք իմացի մարդիկ երկու սենց անպայման որոշեցին ինչ որ լայն փրված պաշտպանների վրա տեղակայել այդ գեղեցիկ այդ ասեմ օրիգինալ լուծում ունեցող այդ սկա տուֆեսալերի վրա աստիճանների որը շահալություն է այսօրվա դրությամբ բայց ինքն այդ մեծ երկ մեծ տուֆեսալերը որ ժամանակ երևի այդ լարությունը միայն 7% բուրգերի քարերում էին ուղղակի դա քանդել է եւ ինչ որ նոր միջամտություն անել է այսինքն հերթական քաղաքականի դերածել այդ տարածքը թվում է թե շատ անհետ է